Ես պատասխանատու ասում եմ, 2018 թվականի ոչ բռնի թավշյա հեղափոխությունը տեղի է ունեցել ի հեճուկս բոլորի, պատկերացնում եք բոլորի։ Եվ դրան ապացույց կա, 18 թվի հեղափոխության ժամանակ Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դեսպանները ինձ հրավիրեցին, դեռ արդեն պարզ էր, որ հեղափոխությունը լինելու է։ Ինձ հրավիրեցին Մարիոտ հյուրանոցում հանդիպման։ Ասի դե դեսպաններ են հրավիրում, հրավիրում են հանդիպման, գնամ հանդիպման։ Գնացի, բարև ձեզ, բարև ձեզ, ինչ կա։ Բա մենք ուզում ենք միջնորդենք ձեր եւ կառավարության միջև, որ այս ճգնաժամից դուրս գանք։ Ասի շնորհակալություն, Հայաստանում ճգնաժամ չկա, եւ եթե դուք ուզում եք միջնորդեք մեր եւ իշխանության միջև, իշխանությունը ժողովրդի ձեռն է։ Մյուս կողմ չկա, որ դուք միջնորդելու հնարավորություն ունենաք։ Ստեսություն, գնացեք զբաղվեք, կպեք ձեր գործերին։ Իրանք գնացին կպան իրանց գործերին, Հայաստանի ժողովուրդն էլ իր գործը արեց։ Մեր առաջնորդությամբ, օգնությամբ, աջակցությամբ։ Չէ՞ թե Սորոսը կազմակերպեց, Բորոսը կազմակերպեց, Սորոսը ձեզ է կազմակերպել։ Այդ դուք հա որ Սորոսի նման երաշխավոր եք փնտրում, որ հորթի նման գլուխները տանեք մտցնեք պարանի մեջ։ Որտեւ երբեք կյանքում ոչ մի ինքնուրույն, ոչ մի կոպեկ փող եք աշխատել ինքնուրույն։ Մի կոպեկ փող չեն աշխատել այդ մարդիկ ինքնուրույն։ Մի կոպեկ, երաշխավորված ասում եմ։ Այդ որ ասում են մենք հարուստ ենք, բան, Range Rover ենք քշում, բան եւ այլն եւ կյանքում մի կոպեկ փող աշխատած չկա ինքնուրույն։ Կյանքում։ Ես այս վերջերս համեմատություն արեցի։ Բանի հետ համեմատեցի, բանի Պրիգոժինի հետ համեմատեցի, որ բանն էր, ճաշմատուցողի կարգավիճակից դառել էր իբր ինչ որ մեկը։ Այդ նույն մարդիկ այդ բանն են։ Խոհարարի մատուցողի եւ սնվողի արանքի այդ որ վերջում աբսենտանում տենց բաներ կան, էլի տենց պրոտոկոլներ կան։ Այդ մարդիկ մի կոպեկ ինքնուրույն փող չեն աշխատել, մի կոպեկ։ Մի կոպեկ։